Առանց այն էլ վերջին տարիքեսվա ընթացքում Տեր Պետրոսյանը այնքան սխալներ է գործել, որ արդեն իսկ ստվերել է իր քաղաքագիտական բացառիկ տաղանդը։ Եվ ես չեմ կարծում, որ հերթական սխալը նա կգործի։ Բացի այդ, ՀԱԿ-ը կորցրել է իր սուվերենությունը, ինքնուրույնությունը, վերջին շրջանում դարձել էր Բարգավաճ Հայաստան կուսակցության փաստաբանը, և հիմա անկեղծ ասած ՀԱԿ-ը նման է ռեստորանի մի մատուցողի, որին ամենաունևոր հաճախորդը լքել առանց թեյավճարը մուծելու։ Եվ ես չեմ կարծում, որ այս պարագայում ՀԱԿ-ի որևէ որոշում կարող է շատ լուրջ ազդեցություն ունենալ ընտրարշավի վրա։